Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, ես Նանե Արզումանյանն եմ։ Վլադիմիր Պուտինը կժամանի Հայաստան։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ծրագրում է հաջորդ շաբաթ մասնակցել Հայաստանում կայանալիք ՀԱՊԿ գագաթնաժողովին։ Նա նաև ծրագրում է հաջորդ շաբաթ հանդիպել Կուբայի առաջնորդի հետ։ Նախագահի առաջիկա անելիքների մասին ասել է մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, այս մասին գրում է ՌԻԱ Նովոստին։ ՀԱՊԿ գագաթնաժողովի շրջանակներում կլինի գործուղում Հայաստան և կլինեն ռուս-կուբայական բանակցություններ, լրագրողներին ասել է Պեսկովը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները չի թաքցնում, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների բարելավումը բխում է ամերիկյան շահերից։ Այս մասին խոսել է քաղաքագետ Մովսես Հարությունյանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձում է ցույց տալ, որ կողմերից ոչ մեկի հանդեպ չունի կանխակալ վերաբերմունք և պատրաստ է հասարակական կոչերով կանխել հետագա էսկալացիաները։ Այս մասին Արարատ News AM-ի հետ զրույցում ասաց քաղաքագետ Մովսես Հարությունյանը, անդրադառնալով Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հայտարարությունը։ Հիշեցնենք, որ Բլինքենը նախ Հայաստանի վարչապետին է կոչով դիմել պահպանել խաղաղ բանակցությունների իմպուլսը, իսկ ավելի ուշ Ադրբեջանին և Ալիևին կոչ է արել պահպանել հրադադարը և զերծ մնալ սադրանքներից։ Համադրելով վերջին ժամանակներս նրանց կողմից տարածաշրջանում ցուցաբերվող ակտիվությունը իրականացված քայլերի հետ, կարելի է արձանագրել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շահագրգռված է հայ-ադրբեջանական հարատև խաղաղության հասնելու հեռանկարով։ Իդեպ, այս մասին Ամերիկայի Միացյալ Նահանգներում չեն էլ թաքցնում և տարբեր պաշտոնական խողովակներով հայտնում են, որ տարածաշրջանում խաղաղությունը և Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների բարելավումը բխում է ամերիկյան շահերից, ասաց քաղաքագետը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը հյուրընկալել է բժիշկ Հովագուի Միանին։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն այսօր հյուրընկալել է բժիշկ Հակոբ Հովագուի Միանին։ Նախագահի հրամանագրով առողջապահության զարգացման գործում Հայաստանի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների, սրտի բարդ վիրահատությունների իրականացնող նորարարական բժշկական կենտրոն ստեղծելու և մեծաթիվ նոր մասնագետներ պատրաստելու, բազմաթիվ մարդկային կյանքեր փրկելու և երկարամյա անձնուրաց աշխատանքի համար բժիշկ Հովագուի Միանը պարգևատրվել է հայրենիքի շքանշանով։ Նախագահ Խաչատուրյանը շնորհավորել է բժշկին, բարձր գնահատել նրա վաստակը և մաղթել քաջ առողջություն և հաջողություններ։ Նախագահ համոզմունք է հայտնել, որ հրայր Հովագուի Միանը կշարունակի իր մասնակցությունն ունենալ առողջապահության զարգացման գործում, իր փորձն ու գիտելիքները փոխանցելով երիտասարդ սերնդին։ ՏՏ ոլորտի 3 ընկերություն խուսափել է հարկեր վճարելուց, ԱԱԾ-ի և ՊԵԿ-ի բացահայտումը, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում նախաձեռնված և Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի քննչական վարչությունում կնվող քրեական վայութով բացահայտվել է տնտեսական հանցագործության նոր դեպք։ Մասնավորապես, ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչություն օպերատիվ տվյալներ են ստացվել այն մասին, որ տեղեկատվական տեխնոլոգիաների և համակարգչային տեխնիկայի բնագավառում գործունեություն իրականացնող սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների պատասխանատու անձինք հարկեր չվճարելու նպատակով ընկերություններում որպես աշխատողներ են գրանցում միայն աշխատակիցների մի մասին, և հարկային հաշվարկներում վարձու աշխատողներին վճարված աշխատավարձերը ցածր են հայտարարագրում։ Ստացած տվյալներն իրացնելու նպատակով ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչության աշխատակիցների կողմից մշակվել և ձեռնարկվել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Պարզվել է, որ պետական եկամուտների կոմիտեի հարկ վճարողների սպասարկման վարչության թիվ 3 բաժնում հաշվարված տեղեկատվական տեխնոլոգիաների և համակարգչային տեխնիկայի բնագավառում գործունեություն իրականացնող 3 ընկերությամբ հաստացի սեփականատերերը, նախնական համաձայնության գալով նշված ընկերությունների աշխատանքները համակարգող աշխատակիցների հետ 2022 թվականի հունիսից մինչև սեպտեմբերն ընկած ժամանակահատվածում օրենսդրությամբ սահմանված կարգով գրավոր չեն ձևակերպել մի քանի տասնյակ վարձու աշխատողների։ Նույն ժամանակահատվածում ՊԵԿ ներկայացված օրենքով սահմանված հաշվարկներում հաշվարկված և վճարված աշխատավարձերը ևս չեն հայտարարագրվել։ Հարկերը պակաս վճարելու նպատակով բացի աշխատակիցներին չգրանցելուց, ընկերությունների պատասխանատու անձինք հարկային մարմին ներկայացրած եկամտային հարկի և սոցիալական վճարի ամսական հաշվարկներում էականորեն ցածր են հայտարարագրել նաև գրանցված վարձու աշխատողների աշխատավարձերը։ Ձեռքբերված տեղեկությունների հիման վրա կատարված հարկային պարտավորությունների հաշվարկի համաձայն պետական բյուջե չեն վճարվել առանձնապես խոշոր չափերով հարկեր։ Դեպքի արդիվ ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով նախաձեռնվել է քրեական վարույթ, որը նախաքննություն կատարելու համար փոխանցվել է պետական եկամուտների կոմիտեի քննչական վարչություն։ ՊԵԿ քննչական վարչությունում քնվող քրեական վարույթի նախաքննության ընթացքում դատարանի որոշումների հիման վրա ԱԱԾ Երևանի քաղաքային վարչության և ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների մասնակցությամբ խուզարկություններ են կատարվել ընկերությունների գործունեության վայրերում։
Հարցնքում արձանագրվել են օրենսդրությամբ սահմանված կարգով չգրանցված վարձու աշխատակիցներ, ինչպես նաև հայտնաբերվել եւ արգրավել են քրեական վարույթի համար էական նշանակության փաստաթղթեր եւ էլեկտրոնային գրիչներ, համակարգիչների հիշողության կոշտ սկավառակներ, շուրջ 580 համակարգիչ, 220 բջջային հեռախոս, 3 համակարգչային սերվեր։ Քրեական վարույթով համակողմանի եւ պատշաճ քննություն ապահովելու համար ստուգվում են նաեւ ընկերությունների իրականացած գործունեության ներգրավված դրամական միջոցների օրինականությունը, տեղեկատվական տեխնոլոգիաների եւ համակարգչային տեխնիկայի բնագավառի գործունեության անվանտակ, ապօրինի գործունեությունը քողարկելու վարկածը։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները եւ քննչական գործողությունները շարունակվում են։ Միջոցներ են ձեռնարկում հանցանքին ներգրաված հնարավոր այլ անձան շրջանակը պարզելու, պետությանը պատճառված վնասի վերջնական չափը հստակեցնելու եւ այն վերականգնելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Ազգային ժողովի պատգամավոր Վաղարշակ Հակոբյանն աշխատանքային այցով Ղազախստանում է։ Այժմ Ղազախստանի Հանրապետությունում է Վաղարշակ Հակոբյանը նախագահի առաջիկա արտահերտ ընտրությունների նախապատրաստման եւ անցկացման միջազգային մշտադիտարկման առաքելության շրջանակներում, որպես ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի միջազգային դիտորդական խմբի համակարգող հանդիպումներ է ունեցել Ղազախստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ղեկավարության կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի հետ, այցելել ԱՈՒԼ ժողովրդադեմոկրատական հայրենասիրական կուսակցության շտաբ։ Այս մասին Facebook-յան էջում գրառում է կատարել ազգային ժողովի պատգամավոր Վաղարշակ Հակոբյանը։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն էին տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։ Առողջ եղեք։